Հարցեր այլ խնդրեմ ֆակտորայում Նարեկ Կիրակոսյան։ Շնորհակալություն, եթե դեմ չեք ներ քաղաքական թեմաներին անդրադառնանք։ Խորհրդանական լսումների ժամանակ, որը կազմակերպել է Պաշտպանության հանձնաժողովը, քնչական կոմիտեի նախագահի կողմից ուշագրավ հայտարարություն եղավ եւ ըստ իրավապաշտպանների նաեւ հանցագործության մասին հաղորդում, երբ Արգիշտի Քյարամյանը նշեց, որ պարոն Աղազարյան, կարող եք ասել, թե ինչու են ինձ զանգել, միջնորդել ձեր տղայի հետ կապված գործի մասով, եւ արդեն անցել է արդեն 10 օրից ավելի, եթե չեմ սխալվում, եւ հանրությանը հայտնի չէ այդ հայտարարությունը ուսումնասիրվում է, չի ուսումնասիրվում, ով է փորձել ենթադրյալ ազդեցություն ունենալ պարոն Աղազարյանի տղայի գործի հետ կապված։ Դուք որպես իշխանության ներկայացուցիչներ կոռուպցիայի դեմ զրո հանդուրժողականության մասին հայտարարած թիմի ներկայացուցիչներ, ձեզ մտահոգում է այս հայտարարությունը, ինչ եք փորձել հասկանալ, պարզել, եթե մտահոգել է, եւ դուք բացառում եք, որ ձեր իշխանության օրոք զանգովի արդարադատությունը բացակայում է։ Ես բացառում եմ զանգովի արդարադատության առկայությունը մեր իշխանության օրոք։ Ինչ վերաբերվում է լսումների ընթացքում տեղի ունեցած միջադեպին, վարչապետն էլ է դրան անդրադարձել կառավարության հարց ու պատասխանի ընթացքում, եւ ես թերևս պետք է կրկնեմ նույնը։ Ինչ վերաբերում է մեր կուսակցական գործընկերներին, ապա նրանց հետ կապված ուսումնասիրությունը, քննությունները տեղի կունենան կուսակցության կանոնադրության համաձայն եւ վարչության տիրույթում։ Ինչ վերաբերում է ոչ կուսակցական մեր գործընկերների վարքին եւ այլնին, եթե դրանում կլինեն ուրեմն խնդիրներ, ապա կուսումնասիրվեն համապատասխան ընթացակարգերով։ Եվ հետեւաբար սա է պատասխանը ձեր հարցը, որ արդյոք կուսումնասիրվեն հայտարարությունները եւ այլն, բնականաբար, եւ այդ հայտարարությունները կուսումնասիրվեն հենց նշածս ընթացակարգերի ընթացքում։ Ներողություն, մեկ ճշտում, պան Հովանեսյան, դուք նկատի ունեիք կուսակցության շրջանակներում կուսակցականների եւ մյուս գործընկերների վարքի ուսումնասիրությունը, չէ՞, իսկ իրավապաների առումով, երբ որ քնչական կոմիտեի նախագահ հայտարարում է, որ միջնորդել են ինչ որ քրգործի հետ կապված, սա ուսումնասիրվում է, թե՞ չէ, դուք տեղեկություն ունեք։ Ես ասացի եւ եւի համար, ես ասացի, որ ինչ վերաբերում է կուսակցական գործընկերներին տեղի կունենա կուսակցության կանոնադրության համաձայն, իսկ ոչ կուսակցականներին բնականաբար համապատասխան կառույցների ընթացակարգերին համապատասխան որի շրջանակներում ձեր կողմից հիշատակված հայտարարությունները բնականաբար պետք է ուսումնասիրության առարկա դառնան։ Շնորհակալություն։ Շատ կարճ ճշտող մի բան, դուք տեղեկություններ ունեք, իրավապաները արդեն սկսել են ուսումնասիրությունը, թե ոչ։ Ես այդ հարցին չեմ կարողանա պատասխանել, կխնդրեմ դիմեք համապատասխան իրավապահ համակարգի ներկայացուցիչներին։ Կենտրոն հեռուստաընկերություն, խնդրեմ։ Այդուհանդերձ հարցս Կազանյան հանդիպման մասին է, ինչ եք կարծում Փաշինյան Ալիև այս վերջին